աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարուհի, բալետի արտիստ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ շատ արվեստագետներ միմյանց հետ մտերիմ էին, սիրում էին իրար և զրույցներ անել, իսկ ինքը նրանց խոսքի մշտականուն կնդիրն էր։ Տարիների խորքից եկած զրույցն անվանի պարուհին այսօր շարունակում է պատկերի վարպետի հետ, պատմելով մեզ նրա գենոֆոնդի մասին։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա ելակետի հաղորդման անդրանիքյուրն է մեզ շատ սիրելի արվեստագետ, տաղանդավոր մարդ, գեղանկարիչ, լուսանկարիչ, բանաստեղծ, արվեստի վաստակավոր գործիչ և վերջապես տարվա լավագույն մարդ Սամվել Սևադան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, Սամվել ջան։ Շշմելու։ Շնորհակալ եմ հաղորդմանը հյուր գալու համար և ուզում եմ ձեր այս գողտրիկ և գեղեցիկ արվեստանոցում գունագեղ հաղորդում ունենանք և խոսենք անկեղծ և առաջին հարցս, որտեղից եք ծնունդով։ Ծնունդով, ասում են իսանեուրդիս կեղնի, Գյումրեցի եմ ծնունդով, ծնվել եմ Լենինականում, այդ ժամանակ հլը դեռ Գյումրի չէր, և ծնվել եմ մտավորական ընտանիքում, մեծացել եմ Գյումրիում, դպրոցն ավարտել եմ Գյումրիում ու դրանից հետո նոր Երևանը տեսել եմ։ Երևանը տեսել եմ, երբ որ ընդունվել եմ ինստիտուտ, սկզբում ընդունվեցի մանկավարժական ինստիտուտի նկարչական բաժին, հետո երկու տարի հետո ցուցահանդես արեցի և տեղափոխվեցի Գեղարվեստի ակադեմիա, որտեղ ավարտել եմ։ Բայց Գյումրին իմ ծննդավայրն է և իմ երազանքների քաղաքն է, մշտական շատ կապված եմ Գյումրիի հետ, այնպես որ։ Այ, շատ հետաքրքիր էր, տեսեք, Գյումրին լավագույն մեր քաղաքներից մեկն է, որտեղ մշակույթը միշտ եռուն է եղել։ Եվ հիմա ինձ հետաքրքիր է, արդյոք հենց Գյումրին տվեց ձեզ այն հոգին, այն շունչը, որպես արվեստագետի, և այնտեղից ոգեշնչվեցիք ձեր այսպիսի տաղանդավոր աշխատանքները կատարելով։ Գիտեք ինչ, շատ հետաքրքիր բան է, հարց եք տալիս, այդպիսի հարց ինձ չեն տվել, հիմա ասեմ, Գյումրին և գյումրեցիների մոտ այդպիսի թասիբի հասկացողություն կա, որ մարդը թասիբի ընկնում մի բանը։ Ես հիշում եմ, որ ես ընդունվեցի ինստիտուտ, ես քանի որ նաև կարիկատուրաներ էի նկարում, ծաղրանկարներ, շարժեր, ինձ ինստիտուտից վերցրեցին, տարան նոր տարվա այդ ամանորյա հաղորդաշարին նկարահանեցին այդ Ագանյակի ժամանակ։ Ես նստած նկարում էի այդ մասնակիցներին, դերասաններին, բան, շարժեր էի նկարում, ու այդ ընթացքում անընդհատ կամերան հաճախ մոտենում էր իմ նկարազին, ինձ և այլն, և այդ ժամանակ Լեննականում հայրս ամբողջ այդ շենքի հարևաններին հավաքել էր, սեղանները գցել էին և սկսել էին նշել, որ իր տղան արդեն հլը այս տարի հլը նոր ընդունված, արդեն հերոստացույցը ցույց են տալիս, այս ժամանակ հերոստացույցը դա բան էր։ Կարևորագույն։ Եվ այդ ոգևորության հողի վրա այդ տարի մեր շենքից 11 երեխա դիմեցին ծնողները, երեխաներին տվեցին նկարչական դպրոց, այսինքն այդ մեկը մեկին նայելու լավ իմաստով, էլի, նախանձախնդիր, ոչ թե նախանձախնդիր, առաջ գնալու արվեստի մեջ, և Լեննականում ես ոչ միայն գնացել եմ նկարչական դպրոց, այլև մի շատ նշանավոր մարդ կար Ժորա անունով, մականունը, մականունը չեմ ուզում ասեմ, շատ հայտնի մականունավոր էր, այդ Ժորան փողային նվագախմբի ղեկավարն էր, որ այդ նվագախմբում 300-ից ավել մարդ նվագում էին, այդ շքերթների ժամանակ հրապարակում այդ նվագախմբը կանգնում էր, ինքն էլ մի աչք չուներ, էլի, այդ Ժորանում, ինքը չափ, շատ ինքը հրճակավոր մարդ էր, ամբողջ Գյումրին իրան գիտեր, Լեննական իրան սիրում էին, շատ, շատ հետաքրքիր բան, և այդ դուխավիկների դպրոցը, այդ շեփորահարները, բան, այդ ռուբաշները, բաները, որոնք որ այդ Լեննականից էին դուրս գալիս, ամբողջ հայկական այդ համաստեղությունը, շեփորահարների բանը, լրիվ գյումրեցիներ էին, նույնը կարելի ասել նկարիչների մասին։ Այդ տարիներին սովետական միության, նկարիչների միության, որ ասեմ 70%-ից ավելին գյումրեցիներ, Լեննականցիներ էին։ Եվ հետո օրինակ ասենք, ես դպրոցում ունեի մի դասատու գրականության, Շաբոյան Վարդուշ, որը շատ հրճակավոր էր, և մինչև իր կյանքի վերջը ինքը կար, շատ երկար տարիներ ապրեց,
եւ լավ աշակերտներ ուներ, որոնք որ եւ քաղաքականության մեջ էին հետագայում եւ հրճակավոր օրինակ ասենք Սիլվա Յուզբաշյանը, նա էլ մեր դպրոցից էր եւ ելի Վարդուշի աշակերտներից էր, Շաբայան Վարդուշի։ Վարդուշը շատ նախանձախնդիր եւ մենք իրանից սովորեցինք գիրու քաղաքականություն, մենք իրանից սովորեցինք գիրք կարդալու արվեստը։ Գրքի համար ամեն օր կռիվներ էր մեր ընտանիքում։ Մենք 5 երեխա էինք, մեծանում էինք գրքի ու քաղաքականության մեջ։ Չնայած հայրս պետական ծառայող էր, մայրսել տնային տնտեսուհի էր, բայց այդ գիրքը մտնում էր մեր տուն, մի շաբաթ հետո արդեն այդ գիրքը քրքրված, բոլորը կարդում են, մենք կռիվ էինք անում այդ գրքերի համար, մեկը մեկի բարձի տակից փախցնում էինք, բան եւ այլն, եւ այդպես մեծացան։ Ո՞վ էր ավելի շատ ձեզ ուղղորդում կարդալ գիրքը, որովհետեւ ես կարծում եմ ձեր բանաստեղծական շարքը, գիրքը, որ գրել եք, նաեւ միգուցե մայրն էր կամ հայրն էր, որ ձեզ ուղղորդում էր, կամ միգուցե դա ուղղակի ձեր մտքի մեջ կար, որ պարկում եք ձեր աչքի առաջ ինչ որ տողեր էին գալիս, ինչպես եք գրել այս գեղեցիկ բանաստեղծությունները։ Ես ինձ ասա չեմ մտածել դες բաների մասին։ Ինքը իրան տենց ստացվել է, այսինքն ես ինձ գրող չեմ համարում, այդ մեկից ասեմ, որ ես գրող չեմ, ոչ էլ բանաստեղծում, այդպես կոչվում, էլի։ Ինձ անվանում են երբեմն, ես ցեն չեմ անում, դե իմ խոկրիվ չեմ անելու։ Ես նկարիչ մարդ եմ, որը կարողանում է գուննավոր պատկերները բարերի վերածել։ Այո։ Եվ բարերը վերածել գույների, վերածել գծի։ Եվ երբեմն, եթե դրանք չեն երիկում, նաև օգնության է գալիս լուսանկարչական սարքը, որով ես շատ տարբեր բաներ եմ նկարում, այնտեղ ուղղվածություն չկա, էլի։ Երկար ուսումնասիրեցի ձեր բանաստեղծությունների շարքը եւ ինձ շատ դուր եկավ, ես քո պոետն եմ բանաստեղծությունը, որով ներ էսպիսի մի փոքրիկ սկիզբ, նախաբան, մի գնախելար, իզուր ես գնում։ Ես ձերքերս պարզած միշտ քեզ եմ սպասում։ Այ շատ հետաքրքիր էր այդ խելառ ասած բառը, պետք է լինի բոլոր արվեստագետների մեջ, օրինակ այ մի քիչ խելառ ես նկարում ես, խելառ էմոցիոր ասած հոգու ալիքը, խելառության այս իմաստով։ Ինչպես եք տեսնում։ Պետք է մարդ քիչը խելառ լինի։ Որ արտիստ լինի։ Եթե ուզում եք կկարդամ այդ բանաստեղծությունը։ Այո, մի փոքր եթե կարող եք։ Սիրով։ Դուք ինքներդ ձեր բանաստեղծությունից ընթերցեք։ Կոչվում եմ Եսկո պոետն եմ։ Մի գնա խելար, իզուր ես գնում։ Միթե չես զգում պարզած ափերս։ Նրանք չեն հասնում, որ բռնան հեռացող ասուպը իմ համաստեղությունից։ Դե նայիր, նայիր ձերքերիս ու հիշիր հպումը վերջին ու դողը, որ կբերի ինձ մոտ։ Եսկո պոետն եմ, մի գնա խելար, միթե չես տեսնում վարվող մարմինս հորիզոնի բոցերի մեջ, դե նայիր, հիմա նայիր աչքերիս ու գուշակիր պատկերը, որ նկարված է բիբերիս կտավին։ Ես քո պոետն եմ, մի գնա խելար, գիտեմ, լսում ես ձայնի սարձականքը, որ լող է տալիս ու խառնվում աստղափոշուն։ Դե նայիր, նայիր շուրթերիս ու գուշակիր գաղտնաբառը, որ կբացի դուռը ու կբերի ինձ մոտ։ Իմիջանալ ասեմ, բանաստեղծությունները անգիր չգիտեմ։ Չեմ սովորում մի բանաստեղծություններ մանգիր, որովհետև դա համապատրաստից գրում եմ, ես չեմ աշխատում դրանց վրա, չեմ լսում։ Մուսայա գալիս։ Բանաստեղծություն չեմ նկարում ես, ինքն իրան գրվում է։ Բայց ես կարող եմ ժամերով ասենք չարենց արտասանել ձեզ համար, ժամերով։ Հետաքրքիր տարօրինակ բան է, էլի։ Վարուժան կարող եմ արտասանել մեծ արենց եւ այլն, բայց իմ բանաստեղծությունները անծանոթ են ինձ։ Հետաքրքիր, որտեղ պահի տակ։ Ոնց որ հիմա ասենք նստում ենք, խոսում ենք, չէ՞ իրար հետ։ Ինչ որ գալիս է դեմ ասում։ Ատենց էլ գրում եմ։ Դա ճիշտ է։ Դա հոգու ազնվությունն է։ Իսկ հիմա նայեք, տեսեք Լեննական, այնուհետև Երևան, այսպեսի նաև ավելի ուժեղ արվեստի, կարծես քաղաք, այնուհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այս գիծը արտիստին վայել, որ վարել եք, արդյոք ձեզ սնունդ է տվել հոգում ավելին ստեղծել, նկարել, ավելի շատ գեղանկարչության մեջ, ինչպես եք զգացել այս գիծը տարբեր երկրների։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, շշմելու հարցը, որովհետև պետք է մի հատ հետաքրքիր բան դա այդ կապված կարճ պատմեմ։ Ավարտելուց հետո մենք գնացինք ընտանիքով Աբովյան քաղաք ապրելու, որովհետև պապայիս նշանակից ընդեղ աշխատանքի, ես շատ երիտասարդ եմ ամուսնացել 22 տարեկան եւ նկարչական դպրոց հիմնեցի ես։ Նկարչական դպրոցի տնօրենն էի առաջին,
Դանիստո ինձ տարան թանգարանի ծնորեն նշանակեցին, առաջին տնորեն ես սարքեցի թանգարանը մեծ եւ այլն եւ այլն։ Բայց ինչ կատարվեց։ Ես ընթացքում ես նկարում եի շատ ցուցանդեսների մասնակցում, անհատական ցուցանդեսներ դրսերում, Էստոնիաներում, Լեհաստաններում, ես իմ սովետի ժամանակ։ Եվ բայց ես ինձ շատ դժգոհ էի, որովհետեւ ես չէի կարողանում իմ աշխատանքով իմ նկարները, մեր նկարները նկարում էինք, նվեր էինք տալիս։ Պետությունը մի հատ նկար տարվա ընթացքում, ես եթե կարներ, կարներ, այնպես քիչ, ասենք մի 300-400-500 ռուբլով, դա դրանով ընտանիք չէր պահվի, ոչ էլ աշխատավարձով։ Եվ ես շատ դժգոհ էի ինձնից, հատկապես այդ տարիներին միշտ ինձ ուղարկում էին արտասահման, երիտասարդական այդ կազմակերպություններից, արվեստագետների խմբով գնում էինք, տեսնում էինք ուրիշ երկրներում ոնց են նկարիչների ցուցանդեսները, իրանց ապրելակերպը, իրանց վարքը, իրանց նկարները վաճառվում էր, բան եւ այլն, այդ բոլորը գիտեինք մենք, բայց չկար մեզ մոտ այդպիսի բան, նկարում դնում էինք մաճակալի տակը կամ նվեր էինք տալիս, այդպես այն էլ տանում են, իրանք են գցում երևի մաճակալի տակ, այդպես։ Եվ ինչ պատահեց այդ տարիներին, ստացվեց, որ ինձ Միացյալ Նահանգների հրավիրեցին ուղղակի որպես տուրիստ, կնոջս բարեկամները, եւ որոշեցին գնալ, բայց ես մտքից մեջ սկսեցի մտածել, որ ճիշտ ժամանակն է, ոչ մի տուրիստ, պետք է վերջնական գնալ։ Ու վերջնական ասելով, երկարաժամկետ երեխեքին էլ տանեմ, թող այնտեղ կրթություն ստանան, բան եւ այլն, քանի որ արդեն առիթը կար, հրավերքը կար, մի խոսքով այն ժամանակ Մոսկվայով էր, Հայաստանում ամերիկյան դեսպանատուն չկար։ Մեծ դժվարություններով հաղթահարեցինք, մի խոսքով թույլտվություններ ստացանք, ամեն ինչ արդեն պիտի գնանք, դա հիմա ես պիտի աշխատանքից ազատվեի, մշակույթի վարչության պետն էի Աբովյան քաղաքի, եւ ինձ գնացի ռայկոմի առաջին քարտուղարի մոտ, ասեցի, եկել եմ աշխատանքից ազատվել, մի քեժմարտը գժվեց, ասես ո՞նց է ազատվես, զանգաժների չհավատաս, ասես դու ի՞նչ ա եղել քեզ, ասեցի գնում եմ Ամերիկա, ասես այդտեղ ու դու գիծ չես, քեզ 4-սենյականոս տուն ենք տվել, մեծ ավելի, մի սենյակ ավել էին տվել, արվեստանոս ենք տվել, ամեն ինչ ունես, ասես դու ես քաղաքի պրինցն ես, Աբովյան, դու ի՞նչ ես մտել, խո դու գիշ չես գնում ես։ Ես ասացի, չէ, բայց գնում եմ, բան, ասես հլա պատճառն ասա ճիշտ։ Ասի, արդեն կաշառակեր եմ դառնում, ոնց կոպիտ եմ ասում, բայց որ շատ դիպուկ լինի, էլի, ասես ոնց կաշառ, իբր չգիտի կաշառակերն ինչ ա, էլի, սովետական միության ռայկոմի առաջի քարտուղարը զարմանում ա, որ ասում ես կաշառակեր, ասացի, դե հա, ասեցի, կուլտուրայի պալատն ինձ ա ենթարկվում, երաժշտական դպրոցը, նկարչական դպրոցը, բարի անսամբլներ են, բաներ են, բոլորը իմն ա։ Ասի, բայց ես գիշերները չեմ քնում, ինձ վայել չի, ես նկարիչ տղա եմ, ուզում եմ իմ քրտինքով գնամ ապրեմ, նկարեմ, իմ երեխեքն էլ այդպես արվեստի մեջ մեծանան ու ես իմ քրտինքով փող աշխատեմ։ Ինքը բոլորովին չէր սպասում նման բան, նման պատասխան, այնել այդպես կոպիտ ու երեսին խփած էլի, բայց ես երեք երեսին չէի խփել, ինքը շատ լավ մարդ էր, ինձ հետ մենակ ինքը շատ ճիշտ վարվեց, ասեց հալալա քեզ, ցավը տանեմ, վեր կացավ ու ինձ ճանապարհեց մինչև դուռը, ռայկոմի առաջին քարտուղարը, այդպես բան չէր լինում, որ ճանապարհին էլ Գարբաչովի նկարի կողքին անցնելուց մի քանի հատ լավ խոսք ասեց դրա ասեին, որ երկիրը ես եւ այլն, ու այդպես ես գնացի Ամերիկա, եւ Ամերիկայում մեզ ընդունեցին որպես բան, վայրենի, հələ մենք առաջի գնացողներից էինք, 89 թիվն էր դա, եւ երեխեքս բերանները բաց նայում են, դպրոցականային, արտակ, արտաշը, սեդան, կինս մի քիչ անգլերեն գիտեր, մենք ոչ մի բառ չգիտենք, դից գնացել ենք Ամերիկա, մենակ ամեն ինչի վրա ասեն զարմանում են երեխեքը, ես էլ Ծևեյանում որ զարմանում եմ, որ այդ հյուրընկալողները լավ էին զգում, էլի, որ ասիկա մեր մեքենան է, անիկա մեր, չգիտեմ, ասեն ցույց են տալիս, էլի, բան, ասիկա բաղնիկը, բան, ասում ենք, օ՜, ինչ լավն ա, հիմա սեղան են գցում մեր համար, հիմա պարոն Սևադա ինչ կխմենք, ասում եմ, նայեցի բարի մեջ ինչ ասես, շալացի, ասեցի, դե օղի կխմեմ, գնացին օղին բերեցին, ասես մի քիչ լցրես, տարավ դրես տեղ նորից, Շիշն չի տարար, բեր դիր սեղանը, ասես կը գինովնաս, ասեցի չեմ գինոնա, դու բեր, խմեցի, սկսեցի երգել, մինչև իրանք սաղ նայում եմ, ոնց որ
Tarzan'ın banin nayın, Maugli'nin, junglinerit sekazıl erkekin ins. İran tamı lselen Sovyet'in başında Sovyet'in vayreni çok vurdu eli. Aydın seyin İran var bu. Hedef varış kesin yerkel, artasanel. Hedef versum aveli vad banaresi. Rayal drazır tıka kisası ile medmistek çarş zırıf jari tarık babacanyanın noksiyonu. Tomiyatılı lısın zırank. Lısın tıka kaydılar esin jank. Evvel asmen tamamdır naran. Laver. Çiştir vurdu. Birans farkı pohvez mer nıkadın. Her kağıtsak. Ambohç antanikov. Vorpes artistler anşoşt. Partavur eyin ka. Vorste çüş tıvetsin ka il uğaki. Uzasın kasıl vur. Etpes enk. Men kırtıvats. Masa ենք Հայաստանը լավ երկիր է, Սովետն էլ լավ, լավ կրթությունն է տալիս, իսկապես էլ այդպես էր։ Իսկ ինչ ստացաք այդ երկրից ասելով որպես արտիստ, արդյոք ինչ որ ձեզ մոտ գաղափարներ փոխվեցին եւ ավելի ուրիշ կերպ սկսեցիք նկարել կամ ինչ որ հոգում ալիք եղավ մի ուրիշ ուղություն վերցնեիք նկարչության մեջ, գեղանկարչության մասին եմ ասում։ Շշմելու լավ Գիտեք ինչ, նայած դուք ինչ տրամադրվածությամբ եք որևէ գործ ձեռնարկում կամ գնում, ես գնացի մի աշխարհ, որի մասին ոչինչ չգիտեի կարելի ասել, Ամերիկայում չէ եղել ես, ես օրեր եմ իհարկե ունեցել, այդպես ընդունված ասել, այնտեղ նախ ինձ որոշ մարմիններից այն ժամանակ ընդունված էր, որ սովետից ես եկել, պետք է տանջված լինես, առնվորված, ծեծված, չգիտեմ եւ այլն, ես ասեցի չէ, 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 ասի ընդհակառակը, ես ինձ շատ լավ են նայել. Սովետի ժամանակ ամեն ինչ ունեցել եմ, ոչ մեկն ինձ չի նեղ, եւ իսկապես էլ ոչ մեկն էլ չէր նեղացնում ինձ։ Ուղղակի ամոթ էր, որ ես 1000 աշխատավարձով չէի կարող իմ ընտանիքս լավ պահել։ Հա, իսկ այտենց երեխեքից տվեցին օրտրիջի համալսարաններ, գնացին սովորեցին, բան եւ այլն։ Իսկ իմ արվեստի մեջ ես այնպես ստացվեց, որ իմ բախտ, մի քիչ բախտի բան էլ կա, չէ՞, գործոնը։ Պատկերացրեք, ես գնացել եմ Ամերիկա երրորդ օրը, կնոջս բարեկամներից մեկը, որ вообще կապ չունի արվեստի հետ։ Հիշես որ ինքը չգիտեմ ծովափի որ քաղաքում ինչ որ մի հատ ծանոթ ունի որ կոմիսիոնի խանութ ունի նկարչական ապրանքներա ծախում նաև ինձ վերցրեց ասես նկարներից այդ մի քանի այդ վերցրու գնանք այդ մարդու մոտ մի քանի այդ նկարներս էս ախ բանով ռամկիկի վրայից հանած փաթաթած կտավները դից դրեցինք տեվներից ֆերջու կրակ գնացինք այդ մարդու մոտ այդ մարդը նայեց բան մի քիչ ասեց դե ասես թող էս մի քանի այդ մնա ստեղ տեսնենք եթե արմող կլինի ծախենք եթե չի լինի ինչ անեմ կգա կտանեք այտենս փորը փոշման դուս եկանք թողեցինք այդ նկարները մեկ էլ ինք հետերներից դուս եկավ ասեց հլը սպասեք ասեց այդտեղ սպասեք չգնաք մի քիչ սպասեք ինչ որ ամերիկացիներ մտան մի 15 րոպե հետո այս ամերիկացիները դուրս եկան իմ նկարներից մեկը ասես ցիրուն թևերի տակ դրած գնում են ես ասի ուրեմն առել են իսկապես այն ժամանակ 350 դոլարով ասես մի հատ կտավ իսկ 350 դոլար այն ժամանակ 89-90 թվին դա շատ մեծ փող էր, հա։ Եվ ես դուք պատկերացնում եք գնալուց երրորդ օրն արդեն ես փող եմ աշխատում, ու այտենց այդ փողը վերցրեցինք ու գնացի Aeron Brothers, այդպեսի մեծ խանութ կար ներկերի վրցինների, այնտեղ լիք բաներ առա, սիրուն վերցրեցի ու սկսեցի աշխատել։ Հետո մարդիկ հայտնվեցին, որոնք սկսեցին իմ նկարները վաճառել։ Հետո այդ արվեստանոց վարձեցին ինձ համար։ Արդեն ես արվեստանոցում նստած նկարում էի, իրանք գալիս էին նկարները ստանում էին, ինձ շատ քիչ փող էին տալիս, հետո ես դա հասկանում էի, բայց լավ էր այտենց։ Ամեն դեպքում արվեստագետին մինչև ես նա արվեստանոց վարձեցի ինքս, երկի արվեստագետի կյանքով էի ապրում։ Դա շատ կարևոր է։ Հա, հետո արվեստանոց վարձեցի, աշակերտներ ընդունեց, Սասուն Պասկևիչյան կա կոմպոզիտոր, Սասուն ընդեղ էր ապրում այդ ժամանակ, ուներ հեռուստատեսություն։ Հայաստանը ռուսաթեսուն էր կոչվում, շատ հայտնի էր էլի Հայաստանը։ Միտեղ ծանոթացանք, մենք անծանոթ էինք իրար։ Մի ծնունդի ժամանակ ծանոթացանք, ինձ ասեց, ասես քո մասին լսել եմ, հիմա ոնց ես այդտեղ աշխատում, բան ասի, ճիշտ ասես ասի, ուզում եմ դպրոց բացեմ նկարչական, որտեղ ես արդեն փորձ ունեմ էլի, նկարչական դպրոցի տնօրեն եմ եղել, բան։ Ասի, բայց չգիտեմ ոնց անեմ, բան ասեց, արի ես քեզ ռեկլամ կանեմ, գնացինք մեր տունը, բերեց իր կամերան, դրեց սիրուն, աթոռները, սովորական աթոռները ասես շարեցինք մի 5-6 հատ, վրեքը ասես տախտակներ դրեցինք, թղթեր ամրացրեցինք, հարևանի երեխեքին, իմ երեխեքն էլ դվա դպրոցական էին, նստացրեցինք, մթոմ նկարում են, մի քիչ նկարեցինք, բան, Սասունը դրեց կամերայով նկարեց, ասեց,
հայրենիքից վերջերս ժամանակ գեղանկարիչ Սամվել Սևադան բացել է իր, բայց հələ ոչ մի չի բացել։ Արվեստանոցը դպրոցը։ Բացել է իր արվեստանոցը, որտեղ հայ երեխաները բան եւ այլն ասած, ու տվեց եթեր։ Մեկը զանգա որ գալիս է։ Այն ժամանակ դες բան հələ չկար Լոս Անջելեսում, հələ հայաստանցիները չէին եկել, այն շուստրի։ Բան արեցին։ Այստեղ հայ լավագույն բախտն է։ Հետո տրվել ձեզ։ Ամիջապես ես արվեստանոց վարձեցի, որ զանգերն եկան Հոնոլուլու փողոցի վրա այդ հրճակավոր, որը նման էր Մոնմարտրին, այդ Հոնոլուլու փողոցը։ Եվ այնտեղ երկրորդ հարկում մեծ արվեստանոց վարձեցի ու արդեն երեխեք եկան, արդեն 120 աշակերտ։ Նկարում էի, նկարներս վաճառվում էր, արդեն գրքեր էի տպում, ժուրնալ էի տպում, ամեն ինչ, շատ լավ աշխատում էի, բայց 96 թվին զանգեցին ինձ Հայաստանի դեսպանը տնից, ասին, որ ֆաքս են ստացել Հայաստանի կառավարությունից, քեզ հրավիրում են Երևանի գլխավոր նկարիչ աշխատելու։ Ասի, դրանից լավ բան, կարոտել էի։ Վանոն ինձ հրավիրել։ Պատճառը դա է, Վանո Սիրադեղյանը, որ իմ ընկերն էր, ինքը պաշտոնապես հրավերք էր ուղարկել եւ ես ամիջապես համաձայնություն տվեցի դեկտեմբերի 6-ին իջա Երևան 96 թվականի։ Սամվել ջան, այ հետաքրքիր մի ուրեմն ճանապարհը մեծ էր, երեխաները մնացին Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ սովորեցին այնտեղ։ Տեսեք, ոչ բոլոր արվեստագետների կամ բժիշկների կյանքում է լինում, որ իրենց զավակները շարունակում են նրանց ծնողների մասնագիտությունը, իսկ սա կոչվում է գենոֆոնդով արտիստներ։ Այ գենետիկան բոլորիս տրվում է ի վերուստ։ Հիմա ինչպես ստացվեց, այ ուղղորդեցիք ձեր զավակներին շարունակել ձեր գործը կամ մնալ արվեստագետ, թե ուղղակի նրանք իսկապես ծնվել էին հենց հոնքով արտիստներ։ Չէ, գենոֆոնդի մասին երեքն էլ արվեստագետներ են, մի քիչ պատմեք նրանց։ Դե գենոֆոնդի մասին դուք ինձ լավ գիտեք, ձեր գենը հրճակավոր ճանաչված գենետիկա է, ընտանիք է, որի մասին բոլորը գիտեն, եւ իսկ իմը անհայտ տեղից ծլեց, հայրս ոստիկան էր, ոստիկանապետ էր, մայրս տնային տնտեսուհի, քերիս գյուղում շինարար էր, մենակ քերիս մի քիչ նկարում էր, այտենց, բայց ինքը ինձ իմ մոտ հայտնաբերեց այդ նկարելու ընդունակությունը, ու այտենց ես շարունակեցի նկարել, առաջ գնացի, հիմա քիչ էր իհարկե ամեն ինչը, բայց մի քիչ նախ Գյումրի Լեննականի շկոլա է կոչվածը, նկարչական դպրոցը, Լեննականյան շկոլան շատ հայտնի էր, Մերկուրովի անվան դպրոցը, սովետի ժամանակ դա, որ արդեն իմանում էին, ընդեղ ես ավարտել, արդեն դա բավականին բան էր նշանակում, էլի, լավ դասատուներ կային, Անանիկյան Հակոբ հրճակավոր նկարիչեր եւ այլն, եւ այդ բոլոր բաները աշխատում էին, էլի, այսպես ասած, հետո երբ որ ես երեխեք ունեցա, ես էլ դեռ շատ ջահել էի, ես սիրում եմ երեխեքին քնացնել, օրինակ, հետաքրքիր բան եմ պատմելու հիմա կարճ։ Արտակին հիշում եմ, որ քնացնում էի, երգում էի իր համար կամ շվացնում էի շատ Կոմիտասի կռունգը, Շողեր ջան, բա եւ այլն, այդ սիրում եմ երգերը, ժողովրդական ֆանտաստիկ։ Եվ մի օր տեսնեմ արտակը լսում է աչքերը փակ։ Փոքր երեխա է, չիլ խոսում։ Մեկ է տեսնում, ես աչքից սենց արտուզունք, արցունքը սենց թուշիկի վրա եւ գլորվելով գնում է։ Ես զգացի, որ ինքը ապրում է այդ երաժշտությունով, որտեղ անհնար ասեն, կռունգը լսես ու աչքերը չլցվի, էլի, այդ երաժշտությունից։ Հետագայում ես այդ ժամանակ նշանակություն չտվեցի այդ բաներին, որ մեր տանը անընդհատ երաժշտություն, անընդհատ գրականություն, իմ տանը արդեն ես կվարտիրա ունեի առանձին մեծ, իմ ընկերներս գալիս էին Երևանից նշանավոր բանաստեղծներ, երաժիշտներ, բան գալիս էին, եւ իմ երեխեքը դրա մեջ մեծացան։ Պատճառը փաստորեն այդ ընտանիքում մեծացան, այդ ընկերների ներկայությունը, այդ ամեն ինչը, ու այդ ես իրանց տվեցի երաժշտական դպրոց։ Իսկ նկարչական դպրոցը իրանցներ ու իրանցը, որտեղ ես այդ դպրոցի տնօրենն էի, իրանք գալիս են այնտեղ անընդհատ նկարում էին եւ երեքն էլ լավ նկարում են։ Դեսեդան արվեստաբան դարձավ, արտակը դիզայներով, այո, եւ աշխատում ես այդ աշխատում ա դպրոցում եւ ամեն համալսարանում եւ այլն։ Հիմա ինքը պաշտպանում է այս պահին, չգիտեմ ոնց է կոչվում իրանց մոտ այդ դիսերտացիաները, բայց Արտաշն էլ է պատրաստվում պաշտպանելու, իսկ Արտակը, դե Արտակը շատ հայտնի է որպես եւ դիզայներ,
շատ հետաքրքիր գործեր անում եւ երաժիշտ եւ կինոռեժիսոր ինքը բանա կներեք իմ տղանը բայց պետք է ասեմ անհամեստորեն ջուր հանճարեղ բան կա մոտը մի քիչ էլ բառը շատ բանա բայց հավատացեք որ մոտ է շատ դրան տեսեք ես անկեղծ չգիտեի այսպես խորության պարտակի մասին ես ուղղակի ընտրում եմ երաժշտություններ իմ պարային էտյուդները կամ ներկայացումների մեջ ինչ որ բաներ մեմադրելու համար հիմա այս վերջին ուսումնասիրություններից հետո հասկացա որ արտակի երաժշտությունից վերցրել եմ որոշ հատվածներ եւ պար եմ բեմադրել եւ այնպիսին էր երաժշտությունը գիտեք միգուցե նաեւ ամերիկայի միացյալ նահանգներում նրա ստացած կրթությունը նաև ներգործել էր իր մտքի եւ հոգու մեջ այն շատ հայկական էր բայց նաև մոտիվացված էր ինչ որ հետաքրքիր ժամանակակից երաժշտության էլեմենտներով եւ ինձ շատ հուզում էր եւ քեզ տանում էր դեպի այդ երաժշտությունը Պաստորեն Արտակը նաև գրում է երաժշտություններ Գիտեք ինչ հետաքրքիր բան տեղ ունեցավ միացյալ նահանգներում երբ որ իրանք սկսեցին տեսնում անընդհատ նվագում են անընդհատ հետո մեկ էլ Իմացա որ շուտ զայնագրություններ են անում։ Ես այդտենց հատուկ չէի բանելնում, բայց իրանք արդեն դպրոցն ավարտեցին, բան եւ այլն եւ արդեն լուրջ գրում էին, արդեն դիսկեր սկսեցին արտադրել բան, իրանց դիսկերը երաժշտական եւ այդ ժամանակ որ լսում էի, մտածում էի թե այ մեր սրանք երեխա ժամանակ եկել են Ամերիկա։ Ամերիկյան կրթություն են ստացել։ Ես բաները որտեղից սրանց մոտ։ Այն ժամանակ էլ այդպես չէր, որ ոչ ինտերնետ կար, որ օգտվային հայաստանյան այս բաների, չի ասենք, ոչ մի բան չկար։ Մենք դա դատարկ եկել ենք։ Որտեղ դու մի ասա, հետո ֆայմեցի ես, որ այդ ի մեր շփումները այդ իմ երկերը, այդ շշնջալը, այդ ամեն ինչը, բանը, այդ հեքիաթները, որ ես իրանց պատմում եի, ժողովրդական հեքիաթները, Արտակը շատ փոքր էր, որ ես պատմում եմ, ասենք Ալոդինոյի հեքիաթը Մազե կամուրջի վրա եւ գնում է թակավորի տղեն, այն աղջկանը մանգալիս բան եւ այլն։ Մեկ էլ ինքս էս քնում էր, ես մտածում եմ արդեն քնեց, ես էլ հոգնել եմ, էլի վերկենամ գնամ կողքից բան, կամած վրա եկանում որ գնամ, մեկ էլ էս աչքերը բացում եմ, ասում եմ՝ «Պամբի»։ Իբրտե պատմի էլի։ «Պամբի»։ Ես էլ պամբում եի։ Անկամ պամբեցի միջև իրանք լրիվ հայը։ Հիմա Արտակը, Արտաշես այդան, որ առիթ կլինի կխոսեք։ Հավատացեք ինձ, շատ ու շատ հայաստանցիներից ավելի մաքուր գրական գեղեցիկ լեզվով հայերեն խոսում են։ Մի հատ ամերիկյան հայաստանյան են բաներ որ կա, չէ՞, բառապաշարը։ Բացարձակապես, երբեք ոչ մի հատ անգլերեն բառ չես լսի, չնայած երեքն էլ կատա։ Սեդան անգլերենի բարձրագույն գրականությունը դասավանդում, ամերիկյան գրականությունը դասավանդում բարձր դասարաններին։ Շատ գովացի է, մի քիչ կներեք իմ երախեքին, բայց դա ինչ անեմ։ Լավ եք անում, կարևոր է, պետք է ասեք նաև, եւ մարդուն պետք է ասել նաև, որ ինքը տաղանդավոր է։ Միաց մարդի ես մի հատ կարևոր բան ասեմ, որ շատ ազնիվ են, շատ, իրար հետ շատ կապված են, դա շշմելու բան է, շշմելու, որ հանկարծ եթե մեկ ես հայրն եմ, չէ, խիստ եմ իմ իջալուց, մի հատ մինչև հիմա էլ, արդակ 50 տարեկան եղավ, մի քանի օր առաջ, 50 տարեկան, բայց էլ ես որ հանկարծ մի հատ շուրգամ մի նայեմ մի ձևի ընդհարկվում են լավ ձև, լավ իմաստով էլի բայց եթե մեկին մի քիչ բան ասեմ բշտեմ մի բան այն երկուսը պաշտպանում են ու պապա երեխին բան մի ասա պա ու պապայից պաշտպանեցիր հա այդտենց է սերնա մեկը մսի հանդեպ դա շատ եւ դա իրանց մորից է գալիս մայրը հրեշտակը շատ հետաքրքիր բառ ասացիք այո Ոչ բոլորն են իրենց կանանց այդպես անվանում։ Դա արդեն լավ է։ Այս գիրքը իրանը չի նվիրված, չտեսակ սկզբից։ Այսա տեսեք, այստեղ այ հենց սկզբի էջին այս է։ Այս երիտասարդ ժամանակ երբ որ սիրահարված ենք եղել, ես իրան նկարել եմ, գծանկար։ Այո։ Եվ այս գիրքը նվիրել եմ իրան։ Պաստորեն անգլերենի մասնագետ էր, ճիշտ հասկացա՞։ Չէ, չէ, ինքը արևելագետ էր։ Արևելագետ։ Ինքը ուզում, չէ, ինքը մեր միջի մի քիչ լավ իմացողն էր, էլի մի քիչ։ Ու մեր քանի որ հետո մեր իմ ամբողջ ցեղը եկավ Ամերիկա, քույրերը, սախբերները սա ուզեցին գա, հիմա մեր այսպեսի զավեշ տալի դեպք տեղ ունեցավ, պապաս էլ նոր եկել են բան, պապան գնում էր անգլերենի դասերի բան, ու որ մեքենայով միտեղ ենք գնում, պապաս սենց այդ փողոցների անունները կարդում էր, օրինակ ասենք բան, Գլենդալե,
գլենդելի փոխարեն գլենդալ են դից ոնց գրված է դենցա կարդում ինքը երեխա դից ծաղում էին բայց համեն մի քիչ ուղում էին պապիկին հա նորից մի փողոց կար էլի դից կարդում ասենք թե կամ քաղաքի անունը չէ գլենդալ է երեխան ասում պապիկ գլենդալ է չէ գլեն դե դուք չգիտեք ասում ես գնում եմ անգլերենի բան ասում եք լավ հիմա Բայց ինքը կասկածում էր, մեկ էլ մի անգամ էլ Փասադենա քաղաքից ընտանիքով գալիս ենք Լուսիկն էլ այդ Լուսիկը արդեն հեղինակություն անգլերենի իբր թե գինս էլի Հիմա պապիկն էլ առաջնա նստած ցենց գալիս ենք երեխակն էլ ավտոյի մեջ մեկ էլ հասանք ընդ որ այդ գրված է գլենդել պապիկը ցենց շուրը գա Լուսիկ ջան բալիկ ջան ասեց Ինչ է գրված կարծա որպեսի հաստատի իրավանը Լուսիկն էլ էս պատմությունը որ գիտեր ասեց գլենդալ է Դինում ամեն Պապիկսս հաղթական նայեց երեխին ասես։ Տեսակ որ պապիկ ճիշտ ասես։ Նայ, պաստորեն աշխատեցիք երկար, ինչ որ բաներ սովորեցիք Միացյալ Նահանգներում եւ այլն, բայց պաստորեն հայրենիքի կանչը ձեզ յետ վերադարձրեց եւ այսօր ստեղծել եք այսպիսի գեղեցիկ արվեստանոց, այսպիսի հրաշալի կտավի գործեր։ Այ ես ձեզ հետեւելով ձեր աշխատանքներին այստեղ ցուկ ունեք մեկ նկար, աղջնակը նայում է շատ խորհրդավոր հայացքով նկարը եւ կարծես թե դուք ամեն անգամ ասում եք, որ նկարը անավարտ է։ Այ ես նայում եմ ինձ համար այն ավարտված է։ Դուք ինչու եք կարծում, որ նկարն անավարտ է։ Թե ամեն նկար ունի նաեւ վերջին շտրիխերի կարիք կամ ավելացում։ Գիտեք, ժորնակ բարի մեջ ես հետևել եմ միշտ երաժշտության մեջ էլ շատ հեշտ է պրոֆեսիոնալ լեզվով ասած կանցով կեն դնել էլի լսել։ Ֆինալ։ Եվ ֆինալը հələ կոդա։ Այո, այո։ Երաժշտության մեջ, բարի մեջ ոնց են ավարտում, չէ՞, շշմելու ան վերջումել հələ բարի խմբի ղեկավարն էլ գալիս է մեջտեղից ինքն էլ մի հատ երկու շարժումներ ինքն ասես տալիս, հա։ Հա, բայց նկարշության մեջ շատ դժվար է վերջացնելը։ Ամենադժվար բանը նկարը վերջացնելն է, ոչ թե սկսելը։ Երբ որ դու չգիտես, երբ Այսին պրոֆեսիոնալիզմը տեղա, էլի, սկսվում է եւ վերջանում։ Երբ որ դու գիտես, որ նկարը հələ չի վերջացել, հələ բանկը անելու դրա վրա։ Բայց երբ որ չգիտես, դու կարող շարունակում ես, փչացնում ես նկարը։ Ճիշտ ժամանակին կանգառնելն է, լավ։ Հիմա ես հələ կանգ չեմ առել այս նկարի վրա, այնպես որ շարունակելու եմ։ Չնայած ես վերջերս այս նկարն ուզող կար Գերմանիայից մի տիկին ներեկել, Եվ իմ նկարներից մի քանի հատ գնաց, այս նկարն էլ էր ուզում, հետո չգիտեմ ինչի պաշտպանեց, բայց ես ուրախացա որ չտարավ։ Այն ձեզ շատ հարազատ է։ Ես սիրում եմ այս նկարը։ Հետաքրքիր է, ընտրում եք ձեր բնորդներին, տեսնում եք դրսում, թե հարազատներին եք նկարում, թե ոգեշնչվում եք ինչ-որ մի կերպարից, ուղղակի ձեր երևական կերպարն եք ստեղծում։ Գիտեք ոնց է, մի հատ հետաքրքիր բան եմ ասելու։ Թե նկարչության մեջ, թե պոեզիայի, թե ուզածդ, թե ուզ երաժշտում եմ, որ ես երաժիշտ չեմ։ Բայց համոզված եմ, որ դա ճիշտ է, տարիների իմ փորձն է խոսում, էլի։ Այն որ ասում են մուսաս չի գալիս, մուսան եւ այլն դրամատրություն, այդպես բան չկա։ Այդ մուսան հնարած է։ Վրցինը վերցրեցի ձեռքս, ներկերը բացեցի դրա, հələ դեռ չգիտեմ ինչ եմ նկարելու։ Բայց ընդհանրապես խաբար չեմ։ Կտավը դրած է դեմս, վրցինը վերցրել եմ։ Սկսում եմ նկարել։ Ու մուսան գալիս են իրան։ Մուսան գալիս են ժամանակ, երբ որ դու սկսում ես։ Եթե չես սկսում, ծույլ ես, ի՞նչ մուսա, մուսան որտեղ է, ես 7 տարի հետևում։ Շատ ճիշտ է։ Ինձ որ բոլոր հիմա կամերան, ես որ դուրս եմ գալիս, կամերան հետս եմ տանում։ Բայց ես չգիտեմ ինչ եմ նկարելու։ Հա, պահի տակ։ Ես տեսնում եմ կադրը։ Այո։ Ես արդեն վարպետ եմ դարը կադր տեսնելու, այսինքն նկարչությունն օգնում է գումարած դրանել արդեն աչքս անգամ ես որ մեքենան քշում եմ ես աչքս նայում եմ ճանապարհին ես մի աչքս սենց կալեյդոսկոպից փորձում եմ փորձում եմ ոչ թե տարածքը հորիզոնը եւ կադրը որսում շատ հաճախ ես լինում եմ քաղաքային նույնիսկ բանի ժամանակ ընթացքի խախտման գնով կանգնում եմ բան եմ նկարում օրինակ ես Ղարաբաղ Շուշի եի գնում Հասմիկ Պապյանը համերգ ուներ այնտեղ Ես իմացա իր այդ պայմանով ասի ես եմ գալու ու որոշեցի գնալ Հասմիկ Պապյանի համերգին։ Ինքը ճերել հավատում որ գնալու եմ։ Եվ գնացի։ Գնացի 5 ճանապարհով, էլի։
Եվ մինչև հասա Շուշի 47 տեղ կանգնելեմ։ Հետո գնացինք դրանից հետո այնտեղ ցուցահանդես արեցինք։ Այդ օրը որ գնացի պայմանավորվեցի տնորենի հետ, բանի, թանգարանի եւ հետո գնացինք իմ ուսանողների, որտեղ ես դասավանդում եմ համալսարանում, գեղարվեստական ուսանողաշրջություն, այդ ուսանողներից ցուցահանդեսը տարանք եւ շշմելու 3 օր անցկացրեցինք։ Շուշիում շատ լավ ընթունեցին ցուցահանդեսը մնաց մի 20-25 օր, հետո իրանք ուղարկեցին էլի։ Շատ լավ։ Տեսեք Սամվել ջան, այ մենք երկար տարիներ արդեն շփվում ենք եւ Թատերական ինստիտուտում եւ միասին աշխատել ենք մի փոքրիկ, այսպես ուրեմն մրցույթում։ Այ հետաքրքիր է ինձ, դուք որպես գյումրեցի միշտ այսպես վառ կերպով ձեր հետաքրքիր կոլորիտով խոսքերով, ուրեմն Թատերական ինստիտուտում Գյումրի մասնաճյուղ ունենք, ընդունում էինք մենք ուսանողներին Երևանում։ Հետաքրքիր երիտասարդ, շատ գեղեցիկ արտաքինո, որը պարին շատ անհրաժեշտ է պարարվեստում, շատ հետաքրքիր հոգիով պարեց տղան պարը, հասկացա, որ շատ խոստումնալից երիտասարդ է, եւ արդեն առաջին քննությունից հետո ասացի բալետի պատմությունից հետո այս տղան անվճար ուսուցման, այսպես կարծես թե հենց վառ կերպար է։ Եկա բալետի պատմության օրը, տեսնեմ տղան այսպես նստած է եւ նայում է առաստաղին, հասկացա, որ ոչինչ չգիտի, բայց շատ պարարվեստի համահունչ երիտասարդ էր, ասացի, մոտենամ մի փոքր օգնեմ տղային եւ օգնեցի Մայա Պլիսեցկայի կյանքի կենսագրություններ ընկել, ասացի, գրի կգաս կկարդաս, եկավ տղան, նստած ենք հանձնաժողովով, այսպես նստեց, ասաց, սկսիր տղա ջան, ասացի, ասեց Մայա Պլիսեցկայ ընկել, ասացի, դե սկսիր, սկսեց այսպես, շտե Մայա Պլիսեցկան Ղայդին կնիգեր, այդ խոսքի վրա բավականին ծիծաղս եկավ, ասացի, հբ հետո նեղացավ, ասում ա, կդրի երթամ, ինչ լեննականցոս ձեր կարնիկ, ասում եմ, չէ տղա ջան, շատ եմ սիրում ձեր հումոր, կդրի երթամ, ինձ ձեր Թատերական ինստիտուտը պետք չէ, այսպես վառ տպավորվել այն մեջ այս պատմությունը, հիմա կամ մի պատմություն, որ ձեր հոգում այն մնացել ա ուսանողների հետ կապված, կամ մի հատ այսպես բան եղավ, որ ուսանողների հետ չէ, բայց մի տարի, երբ որ ես Երևանի գլխավոր նկարիչն էի, ինձ հրավիրեցին գեղեցկության մրցույթ կարել ժամանակ, Արա Երնջակյան դեր անցկացնում օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոնում մեկել, բայց նախապես նախքան բեմ բարձրանալը պետքա ժյուրին նայում էր ռեդակցիաներին սկզբում, որովհետև հետո բեմի վրա նայելուց շատ բան չէր հասկանա, էլի որոշ հարցեր էինք տալիս, հետո կիսամեր գալիս անցնում էին, նայում էր ֆիգուրաները, բաները եւ այլն, որպեսզի սկզբից կարծի այդ ամեն ինչը արվում էր Տիգրան Լևոնյանի կաբինետում, որը այդ ժամանակ տնօրենն էր օպերայի թատրոնի, օպերայի թատրոնի, իսկ նրա կողքին մեծ կպցրած էր Գոհար Գասպարյանի ֆոտոն, շատ մեծ իր կնոջ ֆոտոն կպցրած էր, ինքն էլ նստած, ինքը չէր մասնակցում, իրան չէր վերաբերում այդ ամեն ինչին, ինքը ուղղակի նստած հետևում այս ամեն ինչին, բայց ժյուրին նստած է, էլի այն պարողն Վիլեն Գալստյանն է ժյուրիի մեջ, բան եւ այլ տարբեր արվեստագետներ են, ես էլ նստած, բայց ես շատ հարցեր չէի տալիս, այդքան շատ աղջիկներ են, էլի անցնում դառնում, հիմնականում որտեղ շատ աղջիկները բավականին անմակարդակ, չնայած տեսքով սիրուն, բայց իրենց պատասխաններից զգացում եմ, որ շատ բան, շատ բանից տեղյակ չեն, հա, դա 97 թիվն էր։ Մի աղջիկ էլ եկավ, Ռոբերտ Ամիրխանյանը, որ ժյուրիի մեջ էր, էլի ասաց, աղջիկ ջան, դու ինչով ես զբաղվում, ասաց, ես մոդել եմ, ասաց, ասաց, իսկ երաժշտություն սիրում ես, դա ինքը երաժշտական բանով, այդ աղջիկն ասաց, այո, իհարկե սիրում եմ երաժշտություն, բան, այդ որ ասաց, ես Սատանի մեջս խաղաց, էլի ասի, աղջիկ ջան, կարող ես ասել, այն ով է, Գոհար Գասպարյանի նկարը, ասաց, հա, Օֆելի Համբարձումյան, Տիգրան Լևոնյանը վատացավ նստած տեղ, շատ հետաքրքիր էր։ Բայց լավ է, որ գոնե Օֆելի Համբարձումյանն էլ աղջիկ ջան, գոնե այդքան ճանաչես, հա, այնից։ Եվ որպես, այսպես եզրափակիչ հարց փորձեմ ձեզ այսպես հարցնել, ես նորից գալիս եմ հետ առաջին հարցին, կյանքի ճանապարհ, Գյումրի, Երևան եւ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հիմա որ թողնենք Ամերիկայի Միացյալ Նահանգները մի կողմ, ուղղակի մեր հայրենիքի մասին
անշուշտ ձեր հոգում ունեք ձեր յուրահատուկ պատասխանը, բայց ինչպիսին եք ձեր կյանքի տարբեր փուլերում տեսել մեր հայրենիքը, որպես աճող հայրենիք, որպես ստեղծագործ հայրենիք, այդ երեք ձեր կյանքի տարբեր փուլերում եւ ինչ կուզեիք փոխել, թե կուզեիք մնա այնպես, ինչպես դուք տեսնում եք կամ Նախ ասեմ, որ ես 73 տարեկան եմ դառնում մի քանի մի ամիս հետո։ Եվ մտնում եմ 74-ի մեջ։ Չի երևում, ես ուր ասեմ։ Բայց հետո մի ինչ է կատարվում։ Այդ 73 տարիների ընթացքում, որ ես ապրել եմ այս արևիտակ, այս երկրից բացի ուրիշ երկիր չեմ սիրել։ Շատ կապված եմ եղել այս փոքրուց, այն արփաչայը, որ լենականում գնում էինք երեխեքով արևիտակ վառված, այդ սիգարետները գողացած սորուկները, որ ծխելով գնում էինք եւ այլն, հետո ուսանող դառա, ուսանողական տարիներին շատ դժվար էինք ապրում, չկար փող, չկար, նկարելու 7 հոգեր մի սենյակում հանրակացարանում ապրում, 7 տղա, այսինքն ամեն մեկից մի հատ ցնց փոքր տմբուչկա էր տված, որ դրա մեջ գիտես կտավները դնես դեն եւ այլն։ Բայց այդտեղ ապրեցինք, առաջ գնացինք, կրծվեցինք եւ երկիրը օրեսօր ինձ համար քաղցրացել է եւ միշտ քաղցր եղել, հետ նայելով շատ լավն էր երկիրը, առաջ նայելով էլ ես համոզված եմ, ոչ թե հույս ունեմ, որ մեր երկիրը լավ է լինելու, որտեղ սա Աստծո ստեղծած երկիրն է, Արարատի հրվանդանի վրա պատահական երկիր չի սա, պատահական ազգ չի։ Այս ազգը ես ընդհանրապես չեմ սիրում բարձրագույն բաներ ասել, ընդհանրապես նման հարցերի շուրջ աշխատում եմ լռել, բայց հիմա որ կոնկրետ հարց եք տալիս, ասեմ, որ մեր ազգը գնալու ճանապարհ ունի։ Բարձրանալու, կերտելու եւ արարելու։ Անչափ շնորհակալ եմ հավատքի համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ, ձեզ էլ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ նմանապես։